նախագծի գործընկեր Ահնիձորի Ահնիձոր հյուրատունը։ Բարի գործերը կարճ են, դրանք արտասանվում են թեթև և արագ, բայց դրանց արձագանքը հավերժ է։ Բարի գործեր տանող ուղին երբեմն հարթ չի լինում։ Հարթ չի լինում նաև այն ճանապարհը, որով անցնում է բարեգործը։ Մեր հյուրն է հասարակական ակտիվիստ, բարեգործական ծրագրերի իրականացնող Լիլիա Աբրահամյանը։ Բարև ձեզ, Տիկին Աբրահամյան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես էլ եմ շնորհակալ, որ ժամանակ գտաք ձեր սուղ գրաֆիկից նաև մեզ ժամանակ տրամադրելու։ Սկսելով մեր հարցազրույցը, շատ պարզ մի հարց. Ինչու և ինչպես։ Ինչու՞ն մի քիչ ավելի դժվար կպատասխանեմ, քան ինչպեսը։ Տարիներ առաջ, երբ որ դեռ բավականին ակտիվ էի նորից, իհարկե ոչ այն աստիճանի, ինչ հիմա, դեպք պատահեց, երբ քաղաքում մի տատիկ շատ ծանր իրավիճակի մեջ էր հայտնվել և այդ մասին պարբերաբար տարբեր սոցկայքերում գրառումներ էին կատարվում, ինձ դիմեցին, որպեսի ես ինքս այցելեմ, այդ ամեն ինչը ճշտեմ, հասկանամ արդյոք իրապես կարիքի մեջ է, թե ոչ, ես նույնիսկ տատիկի անունն եմ լավ մտապահում, որովհետև հետո պարբերաբար կապի մեջ եմ եղել, տիկին գրետելը, իհարկե այցելեցի, շատ շոկի մեջ ընկա, շատ ծանր տարա, ամբողջ գիշեր չքնեցի և ինքս որոշեցի, որ նույն սոցկայքերը պիտի խառնեմ և հասկանամ այս տատիկին ինչով օգնեմ, որտեղ բոլորս հասկանում ենք, որ անհատական միջոցներով միայնակ երբեք հնարավոր չի որևէ գործ կատարել։ Այդպես այդ տատիկի դեպքը առիթ և պատճառ հանդիսացավ, որպեսի սկսեմ այն գործունեությունը, ինչը կատարում եմ հիմա, և ոչ մի ռոպե չեմ փոշմանել այն ուղու համար, ինչ ընտրել եմ։ Ենթադրում եմ, որ նույնիսկ տարիներ առաջ, եթե ես հնարավորություն ունենալ փոխեի իմ մասնակիտությունը, ես միանշանակ տնտեսագետ չէի դառնա և միանշանակ կընտրեի սոցիալական աշխատողի աշխատանքը։ Տնտեսագիտությունն է նաև օգնում է այդ ամեն ինչը կազմակերպելու, տնտեսելու, մեկին շատ, մեկին քիչ է բերել հավասարի։ Միանշանակ։ Ներկայումս ինչ ծրագրեր եք իրականացնում, ինչ ծրագրեր ունեք։ Հենց այս պահին իրականացվում է երկու գյուղի ջրագծերի ամբողջական վերանորոգում, խոսքը Ծաղկաբերի և Արևաշողի մասին է Լոռու մարզի, բավականին շատ մեծ բյուջեյով, դա անում ենք ԱՄՆ-տեսպանատան հետ միասին, իրականացվում է երկու մանկապարտեզի կահավորում մեկ այլ կառույցի հետ միասին, այս պահին ունեմ որոշակի ծրագրեր կապված մեր վերջին ֆորս մաժորային իրավիճակի հետ, առավերդու մասին է խոսքը, երբ ավելի անհատական օգնություն է ցուցաբերվում այն մարդկանց, ովքեր դրա կարիք ունեն։ Հիմա մոտ 10 օրից կսկսի իրականացվել երեխաների երկար սպասված ծրագիրը, որը, որ ես միշտ ամեն տարի հունիսի 1-ին եմ կազմակերպում, պարզապես այս տարի որոշակի դեպքերի ընթացքից ելնելով մի քիչ ավելի ուշ կկազմակերպենք, բայց կանենք Գերմանիայի հայ համայնքի հետ միասին և շատ ավելի մեծ մասշտաբներով։ Ընթացիկ ծրագրերը այնպիսին են, որ երբեք չեմ կարող ասել, թե վաղը ինչ կլինի, որովհետև եթե նախկինում ես ինքս էի փնտրում մարդկանց, ովքեր կօգնեն կոնկրետ իրավիճակի հետ կապված, հիմա ավելի գլոբալ խնդիրների լուծմանն եմ հատել և արդեն մարդիկ են ձեզ գտնում։ Այո, կարելի ասել այդպես, մարդիկ, կազմակերպություններ, բավականին լուրջ կառույցներ, միջազգային կառույցներ, ովքեր գտնում են, և մենք համագործակցության շրջանակներում իսկապես ճիշտ թիրախավորում ընտրելով կարողանում ենք օգնությունը ճիշտ հասցնել նպատակակետին։ Ցավոք սրտի ստացվում է այնպես, նաև մեր մենտալիտետից է դա, չգիտեմ ինչից է, երբեմն, երբ որ բարեգործությունը մի լավ գործ անում ես, սկսում են բամբասանքներ, չարախոսել, այ, եթե ինքը այսքան արավ, բա իրեն ինչքան մնաց և այլն, սկսում են հաշվարկներ անել, թե այդտեղից օգուտը, ձեր կոնկրետ օգուտը որն է։ Այն նմանատիպ երևույթների շատ եք բնականաբար բախվում, այդ ամենը հաշվի առնելով, այսօր ինչ սոցիալական խնդիրներ եք կարողանում մեղմել, այդ մարդիկ, նույնիսկ այդ մարդիկ են, որոնք բողոքում են ձեզնից ու դարձյալ դիմում են ձեզ, ինչ սոցիալական ուղղվածության խնդիրներ եք լուծում դուք։
Գիտեք, ոչ մի լավարար երբեք անպատիժ չի մնում, և բնականաբար ես էլ այդ ճակերտավոր պատժվողների մեջ եմ, երբեմն շատ նեղվում եմ դրանից, երբեմն գիշերը մտածում եմ, որ վերջ, սա արդեն վերջն է, ինչու համար, ինչու, ինչպես, բայց հաջորդ օրը նորից թափվում եմ և մտածում, որ միայն մեկի կամ երկուսի պատճառով հարյուրավոր մարդիկ չեն տուժելու, միանշանակ իհարկե նույն մարդիկ, ովքեր կարող են չարախոսել, կարող են պահանջել նույնիսկ և անգամ բողոքել, չգիտես, որևէ պետական կառույցներում բողոքներ ներկայացնել, հենց հաջորդ օրը ժպիտով մոտենում են ինչ-որ բաներ խնդրում։ Ես իհարկե սուրբ չեմ, երբեմն ինքս է բարկանում եմ տվյալ մարդկանց, ասում եմ, որ գիտեք, եթե դուք մտածում եք, որ ես ամեն ինչ ինչ արվում է ձեզ համար, դա պարզապես երկնքից թափված էր ու ես հավաքել եմ, պահել եմ ինձ, խալվում եք, ես դրա համար ջանք եմ ներդրել, ժամանակ եմ ներդրել, ռեսուրսներ եմ ծախսել ու եթե դուք դա չեք գնահատում, ես մտադրություն չունեմ ձեզ համար դա անել, բայց դեպքեր էլ կան, որ ներում եմ, օրինակ, հասկանալով որոշակի իրավիճակներ, ենթադրենք Արցախի հետ կապված դեպքերի ժամանակ, թե կուս նախորդ պատերազմի ժամանակ, երբ մարդիկ էմոցիոնալ ֆոնի վրա պարզապես ամեն ինչ այլ կերպ էին դիտարկում, այլ կերպ էին տեսնում, բնականաբար սոցիալական ծրագրերի մեջ նմանատիպ դեպքերը անպակաս են ու չեն կարող չլինել, բայց պիտի փորձենք հաղթահարել, հարթել ժպիտով երբեմն, երբեմն բարկացած ուղակի անցնել և անցնել հաջորդ աշխատանքին։ Ինչն էլ պակասել եմ ես, հենց այդ ժպիտը պակասել եմ ես այսօր, որը շատ-շատ պետք է, Տիկին Աբրահամյան, այ տարբեր կառույցների հետ եք դուք շփվում, թե միջազգային, թե հասարակական, թե պետական, ինչ խոչընդոտներ կամ ինչ դժվարությունների առաջ եք դուք կանգնում, որը կցանկանաք բարձրաձայնել, ես եմ մեծ սիրով նաև այս հարթակը կտրամադրեմ, որպեսզի ձեր ձայնը լսելի լինի բոլորին։ Խոչընդոտներ միանշանակ կան, սկսած հենց շահառուներից, վերջացրած նույնիսկ պետական օրենքի մասով, պետական ծառայողների մասով, առանց դրա չի կարող լինել, որովհետև ես ինքս չեմ աշխատում, օրինակ, մեկ մարդու հետ, որ հասկանամ, լավ, այս մարդը չի լինի, կարող ենք փոխել, մարդիկ էլ, շահառուներն էլ, նաև միջազգային կառույցներն էլ, ինչպես նաև պետական կառույցների պատասխանատուները լինում են տարբեր, ովքեր ունենում են նաև անձնային որակներ և ունենում են օրենքի հետ կապված հարցեր, որոնք իրենք էլ իրավասու չեն որևէ կերպ կազմակերպել։ Խոչընդոտներ շատ լինում են այն դեպքերում, երբ որ որոշակի, իհարկե ոչ բոլոր բնականաբար, համայնքներում փորձում են այն ամենը, ինչ արվում է, ենթադրենք միջազգային կառույցի կողմեցի միջոցով, հետագայում այդ ամենը վերագրել իրենց, որպես իրենց աշխատանք։ Եկ բառով ասեմ, նախընտրական քարոշչության նման բան են անում։ Կարոշչություններից մեկի ժամանակ նույնիսկ վերջին ընտրություններում այդպիսի դեպքեր պատահել, երբ գյուղերից մեկում, որտեղ նույնիսկ թեկնածուին ես կյանքում չէի տեսել, չէի ճանաչել, իմ անունը տվել էին հայտարարել, որ որոշակի գործողություններ պիտի կատարեն ինձ հետ միասին, մասնավորապես ինչ-որ սպորտ դպրոցի կառուցում, որից ես բացարձակապես տեղյակ չէի։ Իհարկե անխուսափելի է նման դեպքերը, բայց բնականաբար նորից փորձում եմ, ես պարզապես նմանատիպ պաշտոնյաների հետ չեմ աշխատում, ես փորձում եմ գտնել այն մարդկանց, ում հետ շատ հեշտ է, իհարկե շատ ունենք նաև պաշտոնյաներ, ովքեր ընդամենը մեկ զանգով շատ արագ, նույնիսկ իրենց իրավասություններից դուրս շրջանակներում փորձում են օգտակար լինել, հանուն իրենց համայնքի, իրենց մարզի, իրենց հայրենիքի։ Ես ավելի շատ ֆիքսում եմ նման մարդկանց հետ աշխատելու վրա, ինչը բնականաբար իմ գործը ավելի հեշտացնում է։ Իսկ այդ անպատասխանատու, այսպես ասեմ, չինովնիկական քաշքշոցներից ծրագրեր տուժել են։ Իհարկե տուժել են, շատ-շատ ծրագրեր են նմանատիպ դեպքերից տուժել, շատ գլոբալ ծրագիր ենք կորցրել։ Օրինակ, եթե բարձրաձայնելու է խնդրում։ Ես չեմ ասի, եթե վստահաբար հիմա դիտողները կհասկանան, նաև ինչի մասին, որտեղ դրա հետ կապված բավականին աղմուկ բարձրացավ նաև Վանաձորում, այն ինչը, որ պետք է ընդամենը մեկ թուղթ, որ պիտի պարզապես ստորագրվեր, առանց որևէ հատուկ ինֆորմացիայի բնականաբար, այսինքն տվյալ ինֆորմացիան որևէ մեկի աշխատանքին կամ գաղտնիություն ապահովող ինֆորմացիա չէր, բաց էր, պարզապես պետք էր դրա համար ընդամենը ստորագրություն և ամիսներ շարունակ այդ ստորագրության համար վազելով, ի վերջո շուրջ $1,000,000 արժողությամբ կարևորագույն ծրագիր մենք տանուլ տվեցինք, և այդ ծրագիրը ցավոք
Ցավոք չէ, գիտեք, այդ ծրագիրը տեղափոխվեց այլ մարս, այսինքն ես տեղափոխեցի այլ մարս, որտեղ ավել, բայց քանի որ իմ աշխատանքը ավելի շատ միտված է հենց լորու մարզին, ես ամեն մի ծրագիր, որ մարզից դուրս է գալիս, ինձ համար բավականին ցավալի է։ Ձեր ծրագրերում կա ձեզ կարելի է տեսնել տարբեր վայրերում, այն օրինակ նշեցիք ջրագծեր, մանկապարտեզներ, սոցիալական ոլորտին ուղղված ծրագրեր, այդ մանկապարտեզներից հենց եթե չեմ սխալվում, մեզ հարևանությամբ գործող, ես անընդհատ օրինակը բերում եմ մեր հարևանությամբ գործող մանկապարտեզից, քանզի ամենօրյա ռեժիմով տեսնում եմ ինչ ծրագրեր են իրականացվում, նաև ինչ որ միջոցներ տրամադրվեց այս մանկապարտեզին, դա ինձ ծրագիր էր։ Գիտեք, մանկապարտեզների հետ կապված աշխատել եմ տարբեր ֆոնդերի հետ, այսինքն դեռ եթե հաշվի առնենք ավելի վաղ ժամանակաշրջանը 5-6 տարի առաջ, մեր մանկապարտեզները սարսափելի վիճակում էին, մանկապարտեզները ես սկսեցի ընդգրկել այն օրվանից, երբ կհիշեք Վարքսեյեմը որոշակի բարի գործեր նախագիծեր այսպես ֆինանսավորում, 1.5 միլիոն դրամ էր հատկացնում, և քանի որ ես հանդիսանում էի նաև Լորեցի կանանց միավորող գլխավորագույն խմբի ղեկավարը, այո, ասացիք, հիշեցի, ժապավենի նման գնաց այդ, այդ կանանցով հավաքեցի, որոշեցինք, որ ընտրենք մանկապարտեզ, որը կարիք ունի, և մեր համայնքով փորձենք օգտակար լինել, ես երբեք այդ օրերը չեմ մոռանա, այն ժամանակ ընտրեցինք տնակային ավանում գտնվող թիվ 8 մանկապարտեզը, որտեղ գույքը սարսափելի վիճակում էր, որտեղ համայնքային բյուջեն չէր բավականացնում անգամ 1 աթոռ փոխելուն, մենք հաղթեցինք այդ ծրագիրը շատ կյանքի գնով, մենք այդ մանկապարտեզը կահավորեցինք, և հենց այդտեղից է սկսեց նաև իմ համագործակցությունը որոշակի կառույցների հետ, դրանից հետո աշխատեցի, ինձ հետ կապնվեց ԱՄՆ դեսպանատան ռազմական համագործակցության գրասենյակից, ինչին որ ես ինքս չէի հավատում, որովհետև սովորաբար նմանատիպ կառույցները, հատկապես դիվենագիտական, ֆիզիկական անձանց հետ չեն աշխատում և ավելի աշխատում են ՀԿ ոլորտի պետական կառույցների հետ, ես չեմ վախենա արտաբերել այս արտահայտությունը, որ ես աշխարում երևի միակ մարդն եմ, որի հետ դիվանագիտական կառույցը աշխատում է բավականին լուրջ ներդրումներ է տրամադրում որպես ֆիզիկական անձ։ Եվ դրանից հետո արդեն ստացանք բավականին մոտ 10 կոնտեյներ գույք, որով կահավորեցին քաղաքի բոլոր 19 մանկապարտեզ, դրան հաջորդեց FCN կազմակերպության հետ համագործակցությունը, որի շնորհիվ քաղաքում և ոչ միայն քաղաքում, մարզում արդեն բավականին մանկապարտեզներ կահավորվեցին, թիվ 5-ը, թիվ 31-ը, 40-ը և այլն, այսպես շարքը կարելի է շարունակել, ինչպես նաև խաղահրապարակները տվյալ մանկապարտեզների, և այդպես սկսեց շարունակական լինել, նախկինում նաև դպրոցներն էինք ներառում, այդ նույն դեսպանատան կողմից պահանջարկ կրեցինք և գույք բերեցինք դպրոցների համար, բայց հիմա արդեն դպրոցները բնականաբար չկան, որովհետև օրենքի այդ կետը կա, որը այլևս արգելում է դպրոցներում որևէ բարեգործական ծրագիր անել, ինչը ցավալի է, հաշվի առնելով, որ ռեսուրսներ կային, որ պետությունը կարող էր այլտեղ ծախսել, իհարկե սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ես պետական ապարատի մաս չեմ, միգուցե նրանք էլ իրենց օբյեկտիվ պատճառներն ունեն։ Ես լսել եմ հենց այդ բողոքները, որ կար դպրոցներում, որ իրականացվում են նմանատիպ բարեգործություն, հետևյալն էր պարզաբանվում, որ մեկը ինչ-որ մի սեղան նստարան կամ մի հեռուստացույց է նվիրում դպրոցում, դառնում է բարեգործ, նրա անունով դասարան սենյակներ են բացվում և այլն, ու դա դառնում է գովազդի նման ինչ-որ մի բան։ Ես ենթադրում եմ, որ նմանատիպ պետական կառույցները հատկապես չի կարելի աշխատել օրինակ մեկ հոգու հետ, այսինքն եթե դա անձ է և ունի որոշակի սահմանափակում տրամադրում է մեկ հեռուստացույց, պետք է պահանջել, որ դրա մասին անընդհատ չնշվի, չբարձրաձայնվի, բայց նաև մյուս կողմից չէ, որ այդ անձը իր ռեսուրսն է ծախսել, որ դա տրամադրի, ես ինքս ավելի այդ բարձրաձայնման շատ կողմնակից չեմ, սովորաբար ես բարձրաձայնում եմ միայն այն, ինչը տվյալ պահին կամ դոնոր կազմակերպության պահանջն է, որ բարձրաձայնվի, որիշն կամ միգուցե նման փոքր գործը բարձրաձայնելով տվյալ վայրի կամ կառույցի համար մենք կկարողանանք շատ ավելի մեծ գործ կատարել, թե չէ շատ գործեր կան պարզապես լուրջ
մենք փորձում ենք կազմակերպել անել առանց աղմուկի։ Այդ գործերը միշտ տարվել են, ես որպես նախկինում իմ գործընկեր եմ ասում, այդ գործերը ձեր կողմից միշտ տարվել են։ Այ խոսում ենք այդ գործերից, նաև անհատ, որի հետ նաև մեծ ծրագրեր են իրականացվում ու նաև արտասահմանյան երկրներ, մեծ գերհզոր պետություններ։ Հասարակության շրջանակում դեմքով են ճանաչում ձեզ, երբեմն այդ հայտնի լինելը ձեզ օգնում է, թե ինչ որ միտեղ խանգարում։ Վերջերս շատ լավ օգնեց, երբ որ հանգստանում էի, վերջին 8 տարվա մեջ առաջին անգամ հանգստի էի գնացել արտերկիր ու ծանր պայուսակով չէի կարողանում, արդեն պիտի լքեի հյուրանոցը եւ դուրս գայի, ու մեկը, վայ Լիլիա ջան, ողջույն, ընդհանրապես ուրիշ քաղաքից, Վանաձորից չի, մոտեցավ, օգնեց, շատ ուրախացա, որ այս տվյալ պարագայում օգտակար եղավ։ Համացանցում երբեմն նույնիսկ հումորով տանկատուն մուկ չի բռնում, դիմեք Լիլիայի։ Հա, կա նման բան։ Դրա համար եմ այդ ամեն ինչը տալիս։ Դե իհարկե դրանից նաև իմ էներգիան սպառվում է։ Շատ ժամանակ ես օրինակ անձնական նամակներ, զանգեր, հիվանդության հետ կապված։ Ժամ չեն նայի երբեք։ Այսինքն, եթե մարդը խնդիր ունի դիմելու ձեր, այո, պահանջատիրական, որ շատ պահանջում են անընդհատ, մարդ ունենք, որ պարբերաբար ենթադրենք 6 ամիս ինքը ստացել է որոշակի պայմաններից ելնելով ինչ որ օժանդակություն, ես իհարկե դեմ եմ սոցիալական օգնություններին, բայց ենթադրենք դեպքեր, կամ որ անխուսափելի են օգնելը, ու արդեն 6-րդ ամսում զանգում, ասում է, չես մտածում, որ վերջացավ իմ սնունդը, ինչ եղավ։ Առանց դրա էլ չի լինի, բայց մի քիչ ավելի սահմանափակել եմ դա, ավելի փակել եմ, այսինքն որոշակի պատնեշ եմ դրել, թե ովքեր կարող են ինձ դիմել, միայն խիստ անհրաժեշտության պարագայում աշխատում եմ հեռախոսամարզներ։ Ես որպես զանգվածային լրատվության միջոցի ներկայացուցիչ ասեմ, որ բազմաթիվ են զանգերը ձեզնից կոնտակտային տվյալներ ուզելու, սա իլուշ բոլորի եմ ասում։ Կան ծրագրեր, որոնց մասին կցանկանայիք խոսել։ Ծրագրեր այս պահին շատ ունեմ, այսինքն ես ունեմ նաև պլաններ։ Հետևաբար ես պլանների մասին աշխատում եմ չխոսել, որովհետև ես ուզում եմ պլաններն իրականացնել։ Իսկ եթե որ ինչ-որ մի պլանի մասին խոսում ես, այդ ձեր ասած խոչընդոտները եւ խոչընդոտողները պարզապես շատանում են։ Շատ-շատ կարևոր բան եմ ուսում, ես երազանք ունեմ, ես օրինակ ուսում եմ, որ մեր բոլոր գյուղերում լինի սպորտային սրահներ։ Դա իմ երազանքներ իհարկե, մի քանի գյուղում մեզ մոտ հաջողվեց կառուցել, շատ-շատ հրաշալի անկյուններ ենք ստեղծել, թեկուզ փոքր տարածքում խնդիրներ են մեր գյուղերում, օրինակ տարածքներ չլինելը։ Տեսեք, երբ որ օրինակ 2 տարի, դեռ 1.5 տարի առաջ նույն Facebook-յան մրցույթ հայտարարեցինք, որ հաղթող գյուղը կունենա իր տարածքում կամ երիտասարդական կենտրոն, կամ գրադարան, կամ որևէ բան, որով որ երիտասարդները կզբաղվեն եւ գյուղից դուրս չեն գա։ Մենք ունեցանք շատ հրաշալի մի չքնաղագույն գյուղ հաղթողը, ու իրենք հաղթեցին Աթան գյուղի մասին է խոսքը, բայց մինչե ցավոք անգամ գույքը հիմա ինձ մոտ արկա է։ Ցավոք մինչև այսօր ամբողջ գյուղում ենք համայնքապատկան որևէ տարածք չենք գտնում, որ կարողանանք տեղափոխել, այսինքն միայն ամեն ինչ մեզից չի կախված եւ ցավոք պետությունից էլ չի կախված, կան բաներ, որ ուղղակի լուծում այդ պահին չունեն։ Իհարկե, շնորհակալություն ձեզ, մաղթեմ անխոչընդոտ ծրագրերի իրականացում, անխոչընդոտ։ Մենք էլ մեր ստեղծագործական խմբի անունից պատրաստ ենք թե լուսաբանելու, թե նաև համագործակցելու։ Շնորհակալ եմ նաև հրավերի համար, շնորհակալ եմ տարիներ անց կրկին այս տաղավարում հայտնվելու համար։ Նոստալգիա ապրելու։ Այո, բավականին շատ հիշողություններով եւ ձեզ լավոր եմ ցանկանում։ Մենք էլ ենք շնորհակալ, սիրելի հեռուստադիտողներ, ես պարզապես հիշեցնեմ, որ մեր հյուրն է հասարակական ակտիվիստ, բարեգործական ծրագրերի իրականացնող Լիլիա Աբրահամյանը։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք եթերում։ Նախագծի գործընկեր Ահնիձորի Ահնիձոր հյուրատունը։